Ժողովուրդ ջան, Նիկոլ Փաշինյանի վերընտրվելու դեպքում սպասում է էլ ավելի լկտիացում թե ՔՊ թիմի, թե Հայաստանի թշնամիների։ Նրանց վերընտրվելը ամբողջ աշխարհին ցույց է տալու մեր որպես պետություն եւ ազգ իմունիտետի սպառ կորստի մասին։ Եթե որևէ մեկը մտածի, թե չափազանցնում ենք, թող հիշի ինչ է եղել մինչ այս։ Հայաստանի ընտրություններին սպասում են ներսում բոլորը՝ բիզնեսմենը, ուսանողը, թոշակառուն, զինվորը, ուսուցիչը, սպասում է եւ մեր թշնամին, սպասում են եւ մեր բարեկամները, որ դեռ մնացել են։ Վերընտրվեցին այս իշխանությունները, մյուս ընտրություններին արդեն վախենամ կազմակերպվի ուղիղ Թուրքիան։ Թե հիմա սատարում է Փաշինյանին, հաջորդը ինքն է կազմակերպելու եւ անցկացնելու։ Մենք հիմա քննարկում ենք իրականում շատ զարմանալի բան։ Ինչ կլինի, եթե թուրքական շահը շարունակի վերընտրվել, գերակայել Հայաստանում։ Սա զավեշտալի է։ Մեր երկրում 8 տարի է թուրքական շահն է ու տեսնում ենք ուր ենք հասել։